Պարոն Հարությունյան, երբ որ դուք ընտրվեք համայնքապետ, եկեղեցու դեմ արշավանքների մասով ձեր դիրքորոշումը ինչպիսին է լինելու։ Օրինակ, որ ձեզ դիմեն, ասեն թույլ տվեք, օրինակ, ինչ որ գանք Վեհարանը գրավենք, միտինգ անենք Վեհարանի դեմ, դուք որպես քաղաքապետ։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ Մայր Հայաստան կուսակցությունը սատարում է հայ առաքելական եկեղեցուն եւ մենք կանգնած ենք եկեղեցու կողքը։ Պարոն Հարությունյան, բայց այսօր իշխանությունները այսպես ընտրությունները պրոյեկտում են նաև այս եկեղեցու դեմ արշավի վրա, օրինակ ասում են, այ կտեսնեք, մարդիկ մեզ կգնան ձայն կտան ու դա եւս մեզ երաշխիք կտա եւս մեկ անգամ, որ եկեղեցու դեմ էս կատարվողում մարդիկ մեզ հետ համաձայն են։ Այսինքն, եթե ստացվի այնպես, որ ՔՊ-ն հաղթի, սա նաև ներկայացնելու են համաձայնություն որպես ժողովրդի։ Ուրեմն տեսեք, ասեմ, մենք Մայր Հայաստան կուսակցությունով Վաղարշապատ խոշորացված համայնքում արել ենք ստորագրահավաք աջակցություն հայ առաքելական եկեղեցու եւ բնակչության 90% եւ ավելին կանգնած է եկեղեցու կողքը։ Բայց սա էլ ընտրություններ չէ։ Եթե հավաք լինի, ամեն դեպքում չեք արտոնի։ Ավելին կանգնած է եկեղեցու կողքը։ Բայց սա էլ ընտրություններ չէ։ Եթե հավաք լինի, ամեն դեպքում չեք արտոնի։ Իհարկե ոչ։ Բա որ սկսեն ձեր դեմ օրինակ ինչ-որ ճնշումներ բանեցնել այդ դեպքում։ Նկատի ունեմ գիտակցում եք, Ժողովուրդ, տեսեք ոնց է, մենք գիտակցելով ենք գնացել այս ամեն ինչին, այսօր որ մասնակցում ենք Վաղարշապատ խոշորացված համայնքի ընտրություններում, միանշանակ մենք գիտակցելով ենք գնացել եւ չենք սատարում նրանց, ովքեր որ պիտի հարձակում կատարեն հայ առաքելական եկեղեցու դեմ։ Այսինքն պատրաստ եք նաև նրան, որ եթե ընտրվեք, ձեր նկատմամբ ինչպես Մենք միշտ մեր հայ առաքելական եկեղեցու կողքն ենք, անկախ ամեն ինչից, անկախ ձեր նշած գործ սարքելուց, չգիտեմ ինչից, չգիտեմ ինչից։ Մենք սատարում ենք մեր եկեղեցուն։ Անկախ նրանից կաթողիկոսը զավակ ունի, չունի, այդ մեղադրանքները կհաստատվեն, չեն հաստատվի։ Ժողովուրդ, անկախ նրանից, ով ինչ ունի, չունի, մենք մեր եկեղեցու կողքը կանգնած ենք։ Ես չեմ կարծում, որ պետք է ինչ-որ անձնական նայել այդ հարցին։ Իսկ միգուցե հարց կտամ, ներողություն, առաջին հարցը։ Կոալիցիայի հետ կապված դուք ընդդիմադիր որ դաշտի հետ եք, որ ուժերի հետ եք պատրաստ կոալիցիա կազմել։ Մենք նշել ենք այն ուժերը, որոնք իրականում ընդդիմադիր են, մենք պատրաստ ենք։ Չենք բացառում մեր կոալիցիա կազմելը։ Գյումրիում տևական քննարկում եղավ, չգիտեմ, հա, ի վերջո ընդդիմությունը հիմա էլ ասում է, ստիպված ձայնը տվեցին, եթե չտայինք, ասելու էին, չենք տալիս։ Այ կա ուժ, որի հետ անվերապահ կգործակցեք։ Ընդդիմության մեջ չէ, առայժմ չունենք նմանատիպ ուժ, որ այսպես ասած անվերապահորեն մենք չունենք նմանատիպ։ Բայց դիտարկում եք, որ կունենաք, թե Մենք դիտարկում ենք ընդհանուր ընդդիմությանը մի ուժ է պահին, այսպես ասած, այն ուժերը, որոնք որ իրականում ընդդիմադիր են, մենք նորից եմ շեշտում, չենք բացառում մեր համագործակցությունը։ Հնարավոր է, որ այդ փնտրտուքի մեջ չկարողանաք Ժողովուրդ, այդ ամենի մասին մի քանի օր ուշ։ Իսկ եթե այդ փնտրտուքի մեջ ի վերջո չկարողանաք կողմնորոշվել, հնարավոր է ընդդիմությունը տապալի, թեկուզ իշխանությունը վերցնելը, եթե միասնական ուժերով հնարավորություն ունենա առավել ձայներ ունենալ, սակայն փնտրտուքը չստացվի, ու ստիպված ԿՊ-ն դառնա այդ իշխանություն։ Մենք բոլորս գնում ենք ընտրության եւ ունենք մի նպատակ։ Իսկ ձեր ասածը ես բացառում եմ, որ մենք չկարողանանք ինչ-որ համաձայնության գանք։